Ողջույն։ Երևանը դեր լրատվական վերլուծական կայքի եթերում խոսքի ազատություն հաղորդումն է, ես Սևակ Հակոբյանն եմ, իմ հյուրն է հայրենիք կուսակցության խորհրդի անդամ Արսեն Բաբանը, բարձրաց պան Բաբան։ Շնորհակալ եմ հարցազրույցի հրավեր ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Պան Բաբան, ուղիղ 1 տարի ինձ իշխանությունը ընկել է սահմանադրական դատանի հետևից։ Սկզբում հայտարարություններ էին, դրանից հետո օրենքի փոփոխություն, հետո դատավորներին կաշառելու հայտնի օրենքը, որը չգործեց, հետո գրչի, այսպես ասեմ, կաշառքի թեման, նվերը, որը էլի չգործեց, հետո սահմանադրական փոփոխություններ, հանրաքվեն, որը չաշխատեց, հիմա էլ միանգամից վերցրեցին ու հաստատ 1 օրվա մեջ ազատվում են սահմանադրական դատարանի նախագահից ու անդամներից 3։ Ձեր կարծիքով ինչու է ամեն գնով միանգամից որոշել նման ձևով գնալ։ Գիտեք, նաև շատ հետաքրքիր պատմություններ գուցե հետագայում բացահայտվի, թե մինչև մեր իմանալը ինչեր էին անում սահմանադրական դատարանից ազատվելու համար։ Նկատի ունեմ ամենատարբեր առաջարկները սահմանադրական դատարանի նախագահին եւ անդամներին, դրանք երևի հետագայում կբացահայտվի։ Իսկ նպատակը ակնհայտ է, նպատակը նույնն է՝ ազատվել սահմանադրական դատարանի գործող կազմից, սահմանադրական դատարանում վերցնել մեծամասնություն, որպեսզի որևէ խոչընդոտ չունենան իրենց կողմից ներկայացված ցանկացած օրենքի ընդունման, ցանկացած սահմանադրության փոփոխության եւ ամեն ինչի հետ կապված, այսինքն՝ լիարժեք ամբողջությամբ կարողանան Հայաստանի Հանրապետությունում հաստատել մեր իշխանությունը։ Հետո անեն, թող անեն վիրուսից հետո, հանրաքվեին դրե, թող սպասեն այդ հանրաքվեին, ինչու միանգամից լավ։ Այս ես կարող եմ ենթադրել, օրինակ, գործերից մեկը կարող եմ ենթադրել, բայց մնացածը։ Կարող ենք ենթադրել նաև գործերից մեկը, բայց մենք կարող ենք եւ ես նույնիսկ վստահ եմ, որ դրա նպատակներից մեկն էլ հենց այն է, որ այսօր քաղաքական իշխանությունը չունի վստահություն, որովհետեւ իր հանրահավաքների ժամանակ տեսավ, չէ՞, որ չունի վստահություն եւ հենց դրա համար էլ արտակարգ դրության ռեժիմն է պահպանում, որպեսզի չլինի հանրաքվե։ Վստահեցնում եմ, հանրաքվեյում չի կարողանալու հաղթել այն, չի լինել այդպիսի բան։ Իսկ հիմա, քանի որ կա ակնհայտ մեծ դժգոհություն քաղաքական իշխանության նկատմամբ եւ գործում է արտակարգ դրության ռեժիմը, ապա չի կարող տեղի ունենալ ըստ ինձ տրամաբանության քաղաքական բողոքի ակցիաներ։ Եվ պատահական չէ, որ այս ընթացքում, օրինակ, բույկահարկը 10 անգամ հանկացվում է։ Եվ ելի բազմաթիվ այսպիսի օրինակներ, օրենքներ, որ կոնվենցիան ընդունվեց վերջերս, որն էլի կապվում էին ԼԳԲՏ համայնքի հետ։ Ապորինի գույքը, Ապորինի գույքի հետ կապված հայտարարագիրն է գալիս։ Այդ հայտարարի հետ կապված դա էլ մի այլ երկար թեմա է, որ կարելի է խոսել, որտեղ եթե չեմ սխալվում, մինչ այս պահը չեն հրապարակել դեռևս այդ հայտարարագրերը։ Ինչևէ, այսինքն քաղաքական իշխանությունը տեսնում է, որ չունի վստահություն հանրության մոտ, հետևաբար հենց այս պահին իրականացնում է ամենապրոբլեմատիկ օրենքների ընդունումը։ Դե փորձեք 400 հոգի դուրս գա, 5, չգիտեմ, 20 հոգի դուրս գա, 30 հոգի դուրս գա, անմիջապես իրականացնեն վարչական ձերբակալումներ, տեսնում ենք, չէ՞, օրինակները։ Դա իրենց համար այս պահին լավագույն ժամանակներն են, որպեսզի իրենց մեն իշխանությունը փորձեն հաստատել վերջնականապես։ Բայց ասեմ, որ սա ընդամենը փրփուրներից կախվելու ձև է, իշխանությունը մի քիչ էլ երկարացնելու շուտ ձև է, որը վստահ եմ անհաջողության է մատնվելու։ Ինչու, օրինակ ինչու մի քիչ, պան Բաբան, եթե օրինակ արդեն թվեր թե սա մնացել, սա էլ վերցրեցին, ուրեմն երկար կմնա։ Ես նկատի ունեմ, որ այս ժամանակահատվածում եւ մասնավորապես կորոնավիրուսի համավարակը, որը ուղղակի լակմուսի թուղթ էր այս իշխանության համար, հանրության մոտ ցույց տվեց, թե իրականում ինչքան անկարող է այս կառավարությունը, ինչքան ապաշնոր է այս կառավարությունը։ Չի կարողանում անգամ ամենապրիմիտիվ գումարների բաշխում կազմակերպել։ Գումարներ է տալիս, հետո ասում է, որ շատ էինք տվել կամ սխալ էինք տվել, հետ բերեք։ Հանրությունը չի ընդունելու այսպիսի իշխանություն եւ արդեն չի ընդունում։ Պան Բաբայան, եթե այսքան հեշտ էր, հա, եթե օրինական էր այսօրվա գործընթացը, որ իրենք նշում են օրինականը, եթե օրինական էր, այդ դեպքում ինչու գնացին նախորդ թվարկած արդմես հայտնի ու չհայտնի ճանապարհներով։ Նախ տեսեք, չէ՞, միանգամից ի սկզբանե էլ սան էին։ Իրականում այնքան էլ հեշտ չէր։ Եթե մենք տեսնենք, թե ինչ էին ուզում ամենասկզբից անել եւ ինչ են հիմա անում, դրա մեջ կա հսկայական տարբերություն։ Վերջապես հասկացան կամ հասկացրեցին, որ իրենք ինչ որ պլանավորել էին անային ի սկզբանե, դա ակնհայտ, դա ապօրինության գագաթն էր։ Սա էլ մի բան չի։ Բայց այն ժամանակ իրենք ուզում էին միանգամից 7 դատավորից ազատվեին եւ նույն համոզմունքով պնդում էին, թե դա օրինական է, այսօր ազատվում են ընդամենը 3 դատավորից։
Եվ ակնհայտ է, որ կամ ճնշումների ներքո, մեր բավականին լուրջ ճնշումների ներքո հասկացան, որ չեն կարողանալ այն, ինչ որ ուզում էին անեին։ Եվ ինչ են անում հիմա։ Հիմա անում են էլի ապօրինություն, նորից նույն ճանապարհը փորձում են ասամնադրական դատարանը ուզուրպացնել, յուրացնել, այսինքն իշխանության յուրացում, որոնք քրեական օրենսգրքի 307-րդ հոդվածով է նախատեսված, նաև ասամնադրական կարգի տապալում, որ այս ամբողջ պրոցեսի ընթացքում մենք տեսնում ենք, ուզում են 3 դատավորի փոփոխության ճանապարով հասնել վերջնական մեծամասնության ասամնադրական դատարանում։ Ըստ էության նույն Հրայր Թովմասյանը, որի մասին այդքան խոսում էին, շարունակելու է պաշտոնավորել ասամնադրական դատարանի դատավորի պաշտոնում, եթե չընտրվի նախագահ։ Մենք շատ ենք խոսել այդ մասին, որ ասամնադրական դատարանի նախագահը ըստ էության ասամնադրական դատարանի դատավորից լուրջ առավելություններ որևէ չունի։ Լիազորությունների մասով դատավորի ընդհանրապես չունի որևէ առավելություն։ Դե խնդրը գուցե դա նախագահը չի, այլ որ ուժերի հարաբերակցությունը փոխվի հոգուտ Նիկոլ Փաշինյանի։ Ձեր ասածը ճիշտ կլինի քաղաքական մարմնի դեպքում։ Այդ դատական իշխանության ամբողջ ճերությունը կայանում է նրանով, որ այդպիսի բան չպետք է լինի, որովհետև այն մյուս կողմը, որը որ Նիկոլ Փաշինյանի ուժի մեջ չի մտնում, որևէ այլ ուժի մեջ չի մտնում, իրենք մտնում են թե նախկին իշխանություններ եւ այլն, բայց այն մյուս կողմը, այսպես ասած, կամ դատավորների մեծամասնությունը, դրանք երեք նախագահների ժամանակաշրջանում նշանակված եւ այդպիսով ձևավորված ասամնադրական դատարանի կազմ է։ Ոչ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է, որ ասամնադրական դատարանը լինի բացառապես իր տրամադրության, իր վերահսկողության ներքո։ Այդ մարդը իշխանատենչության մեծ հիվանդություն ունի։ Այդ մարդը ժողովրդավարությունից շատ հեռու է եւ ընդհանրապես ինքը թքածել ունի ժողովրդավարության վրա։ Եվ պատրաստ է ցանկացած քայլի ամբողջ իշխանությունը իր ոտքերի տակ առնելու համար։ Հիմա տեսնում եք դա։ Պարոն Բաբան, ասում եք, որ բազմաթիվ են այսօր կարծիքներ, որ ասամնադրական կարգի տապալում է տեղի ունենում Հայաստանում այդ գործընթացը, բայց իշխանությունը յուրացնում է, մի խոսքով, ինչով է դա պայմանավորված, այսինքն ինչու է նման ենթադրություն անում։ Դա ենթադրություն չի, դա համոզմունք է, որովհետև հենց այս պահին խախտվում է ազգային ժողովում այս պահին, կամ գոնե մեր նկարահանման պահին խախտվում է ասամնադրությամբ ամրագրված իրավական պետություն ունենալու մեր ասամնադրական նորմը։ Իրենք ասում են Վենետիկը մեզ թույլ է տվել հանձնաժողովը։ Ինչ է թույլ տվել։ Մեզ Վենետիկի հանձնաժողովը թույլ է տվել գնալ այս փոփոխությունները, որ մենք հիմա անում ենք։ Իրենք ստում են, որովհետև Վենետիկի հանձնաժողովն ասել է, որ ընդհանուր վիճակից ելնելով կորոնավիրուս եւ այլն, հա, կարող եք իրականացնել այս գործողությունը եւ ընդհանուր գլոբալ առումով, որ դատավորների պաշտոնավարման ժամկետը հավարացնել 12-ի, այսինքն հիմա դա անել։ Այո, սա ընդունելի է, եւ սա մասին ես եմ ժամանակին խոսել։ Պարզ ասել եմ, եթե այդքան ազնիվ եք ձեր ցանկությունների մեջ, ապա դարձրեք, փոփոխեք եւ դատավորների պաշտոնավարման ժամկետը դարձրեք 12 տարի։ Բայց սա չի նշանակում, որ ասամնադրական դատարան կարող են չուղարկել այդ նախագիծը։ Որովհետեւ ասամնադրության հետ հենց այս նախագիծը բազում խնդիրներ ունի։ Վենետիկի հանձնաժողովը ասել է, որ ասամնադրական դատարան կարող են ըստ էության բերելով հիմնական եվրոպական պետությունների փորձը, ասել է, կարող են չդիմել, եթե անփոփոխելի հոդվածների հետ մենք գործ չունենք։ Նախասեմ, որ այո, Վենետիկի հանձնաժողովը խոսում է եվրոպական երկրների սահմանադրությունների ընդհանուր այսպես կանոնից։ Մեր սահմանադրությունը հստակ ամրագրում է, որ անպայման իմպերատիվ կարգով պետք է ուղարկվի ասամնադրական դատարան։ Բացի այդ, մենք այո, այստեղ գործ ունենք անփոփոխելի հոդվածի հետ Հայաստանի Հանրապետությունը իրավական պետություն։ Այսինքն, բանական, կարող ենք ստանձ ենթադրել, որ կամ դա նշանակում է արդյոք, որ հաջորդիվ ձևավորվելի ասամնադրական դատարան, եթե հիմա չեն դիմում ՍԴ-ը, այս կարծիքն իմանալու, ձևավորվելի ՍԴ-ն լինում է ապօրինի և նրա որոշումները չեն կարող ազդեցություն ունենալ։ Ամբողջ գործընթացը, որը իրականացվում է հիմա, եւ ընդհանրապես 312-13-րդ հոդվածի փոփոխություն, այս ամբողջ գործընթացը այո ապօրինի է, եւ այս ճանապարհով ասամնադրական դատարանի դատավորների հերացումը եւս ապօրինի է, հետեւաբար նրանց փոխարեն եկած դատավորները լեգիտիմ չեն, լեգալ չեն։ Դա ի՞նչ է նշանակում։ Դա նշանակում է, որ մի օր Հայաստանի Հանրապետությունում առնվազն այդ 3 դատավորները դատական պաշտպանության ճանապարով կլինի ներպետական թե եվրոպական դատարանի, հասնելու են նրան, որ այդ ամբողջ ժամանակահատվածում իրենք չէին կարող չլինել ասամնադրական դատարանի դատավորներ,
Այսինքն վերականգնվելու են իրենց պաշտոնում, ստանալու են բազմաթիվ փոխադրում, մեծ փոխադրություններ եւ բնականաբար հարց է առաջանալու այն նույն դատավորները, որոնք որ նշանակվել էին սրա հետևանքով, ինչ պետք է լինեն։ Արդեն պարզ է, չէ՞, որ ապօրինի ճանապարհով գործընթաց է սկսվել, որոշումներ, կարծիքներ։ Այո, իրավական առումով այստեղ մենք ունենանք մեծ խնդիր, բայց նման հարցերը քաղաքական ճանապարհով հետագայում գուցե եւ լուծվեն։ Բայց որ Հայաստանի Հանրապետությունը վնաս է կրելու շատ մեծ եւ հիմա էլ կրում է, դա ակնհայտ է։ Օրինակ, այո, այսօր էլ կարծիքներ ինչեցին, Վենետիկի անձնաժողովները կարծիք փոխանցել, որ չի ընդունում այդ գործընթացը, ամդեկ իրենց կարծիքը հրապարակելու օրը, դիրքորոշում հրապարակելու օրը նման փորձեր իշխանությունը անում։ Եթե պետք է Վենետիկի անձնաժողովի ասածը չանեն, մի քիչ իրենց էլ հարց տվեցին, բայց չկարողացան, Վաղագն Հովակիմյանը չկարողացավ պատասխանել այդ հարցին ամեն դեպքում, եթե պետք է կատարեին Վենետիկի հանձնաժողովի առաջարկը, ասած, այլ ինչու են դիմել։ Ձևական իմաստով, ձևի համար, որ իրենց կարծիքով հետագայում եվրոպական կառույցները չասեն, թե բայց ինչի չէին դիմել Վենետիկի, որտեղ մի անգամ չդիմեցին, ստացան ապտակը, հիմա դիմել են իբր ձևական իմաստով, որ ասեն դե դիմել ենք։ Հիմա էլ ասեն բախի չկանում մեր։ Իհարկե։ Հիմա էլ կասեն, ում էր պետք ձեր դիմելը, երբ որ մեր կոնկրետ հստակ դրված բաները, առաջարկները չեք ներառել։ Բայց ինչ կանեն, մի քանի ամիս էլի ժամանակ կշահեն։ Պարոն Պապայան, սահմանադրական դատարանը խանգարում է, խոչընդոտում է Հայաստանում տեղի ունեցող բարեփոխումներին։ Միտքը այսօրել են չի ազգային ժողովում եւ այս միտքը մշտապես ասում են Հայաստանում ամեն ինչ ժողովրդի իշխանությունը ժողովրդի ձեռքն է, սահմանադրական դատարանը ժողովրդի ձեռքին չէ։ Սահմանադրական դատարանը չի թողում, որ Հայաստանում ներդրում կա, Հայաստանը բարգավաճի զարգանա։ Ես խնդրում եմ ասեք, թե որքանով է այս տեսակետը համարում խելքին մոտ, խելամիտ։ Այս իշխանությունը հանձինս Նիկոլ Փաշինյանի կամ նրա ղեկավարությամբ ստախոսների իշխանությունը, այս մարդիկ ստախոս են։ Լսել եք մեկ օրինակ, որ սահմանադրական դատարանը որևէ կերպ խոչընդոտել է բարեփոխումներին։ Լսել եք այդպիսի օրինակ։ Ան բանկային գաղտնիքը ոնց որ հեչարեց։ Բանկային գաղտնիքի օրենքին ծանոթ եք։ Բանկային գաղտնիքի օրենքում նախատեսվում էր առանց դատարանի բանկային գաղտնիքի տիրանալ։ Հիմա սա բարեփոխումների հետ կապ ունի թե ոչ, ոչ, սա բարեփոխումների հետ կապ չունի։ Բանկային օրենքի այդ օրենքը, որ ընդունել էին, դրա պատճառով, հենց դրա պատճառով ներդրումներ Հայաստանի Հանրապետությունում չէին լինում։ Ոչ միայն դրա, բայց նաև հիմնական պատճառներից մեկն էր, որովհետև գործարարը, բիզնեսմենը, երբ որ պետք է ներդրում անի եւ բիզնեսը Հայաստանի Հանրապետությունում ստեղծի, նա շատ լավ հասկանում է, որ Հայաստանի Հանրապետությունում իր հաշիվները բաց են, օրինակ Նիկոլ Փաշինյանի եւ մի շարք անձանց առաջ։ Բնականաբար նա խուսափելու էր։ Եվ հիմա հարց է առաջանում. արդյոք դա սահմանադրական դատարանը խոչընդոտում է Հայաստանի Հանրապետությունում բարեփոխումներին, թե հակառակը օգնում է, իսկ Նիկոլ Փաշինյանն իր կառավարությամբ ամեն ինչ անում է, որ Հայաստանի Հանրապետությունում չլինեն բարեփոխումներ։ Նիկոլ Փաշինյանը այդ օրենքը ինչի համար է ընդունում, որպեսզի հնարավորություն ունենա ստուգելու իր թշնամիների, նախկին իշխանության որևէ անդամների ունեցածն ու չունեցածը։ Անձնական նպատակ։ Սուտ է այն պնդումը, թե դա որևէ կերպ կամ նրանց գործողությունները որևէ կերպ միտված են բարեփոխումների կամ Հայաստանի Հանրապետությունում ներդրումների ավելացման։ Ամեն ինչ արել են, որպեսզի Հայաստանի Հանրապետությունում չլինի լուրջ ներդրում, եւ չկա։ Ավելին, Հայաստանի Հանրապետությունից մի շարք բիզնեսներ, արտասահմանյան բիզնեսներ, իրենց գումարները, միջոցները հանում են, չեն վստահում։ Ինչի մասին ենք խոսում։ Իսկ սահմանադրական դատարանը ձեր հանրությունը վստահում է, կամ այս գործընթացը, որ գնում է, որքանով է հետաքրքիր հանրությանը, որտեղ ասում են, որ մարդիկ մեզ պահանջում են, լուծել սահմանադրական դատանի հարցը։ Հիմա մենք դա ենք լուծում։ Գիտեք, երկար ժամանակ, եւ նախկինում, եւ հիմա, կեղծ օրակարգ են դարձրել սահմանադրական դատարանի ճգնաժամ հասկացությունը։ Հանրությանը փորձում են համոզել ստերով, թե իբր այս սահմանադրական դատարանը կապ ունի իրենց օրինակ քրեական գործի հետ։ Հիշում են, չէ՞, падգամավորներից մեկը ասում էր, որ բազմաթիվ քրեական գործեր, չգիտեմ, ընտրությունների հետ կապված կամ իրեն ձերբակալելու կալանավորելու հետ կապված խոսքս ասում Միքայելյանի մասին է, որ ասում էր, այ եթե սահմանադրական դատարանը իր տեղում լներ, ինձի բերդ չէին տանի։ Ակնհայտ, անհասկանալի, անհամեմատելի երևույթներ է սահմանադրական դատարանը, որևէ առնչություն չունի այս ամենի հետ։ Մենք շատ ենք խոսել դրա մասին, սահմանադրական դատարանը որևէ անձի գործ չի քննում, չունի այդպիսի իրավունք եւ լիազորություն։
Բայց մենք բազմաթիվ օրինակներ գիտենք համանդրական դատարանի կողմից քննված եւ կայացված որոշումներ, որոնցով էապես բարելավվել է Հայաստանի Հանրապետության, եթե ոչ ամբողջ ժողովրդի, ապա հանրության մի զգալի մասի իրավունքներ։ Նկատի ունեմ զգալի մասի այն իմաստով, որ այդ անձինք կոնկրետ այդ իրավունքներից օգտվելու իրավունք են ունեցել։ Պարտադիր կենսաթոշակի հետ կապված հարցեր եւ բազմաթիվ այլ հարցեր, կալանքի հետ կապված հարցեր, գրավի ներողություն, գրավի հետ կապված հարցեր։ Համանդրական դատարանը շարունակում է համանդրությամբ վերապահված իր լիազորությունների իրականացումը, որը ըստ էության որևէ անհատի, որևէ քաղաքացու հետ մեծ կապ, որևէ լուրջ առնչություն չունի։ Այսինքն անգամ падգամավորները կարող են չմանալ ինչի համար է համանդրական դատան ինչով է զբաղվում։ Մեր падգամավորին մասնարարպես մեծամասնության падգամավորների մեծամասնությունը ընդհանրապես ոչինչ չի գիտի։ Պարոն, երկու օր առաջ կառավարությունը դիմել է համանդրական դատարան, որովհետև ուզում է վարկ վերցնել եւ դրա համանդրականությունը ստուգելու համար դիմել է համանդրական դատանի դեպքում, եթե չգնաժամկա ինչու է դիմել։ Նո առաջ անգամ չէ որ դիմել է։ Տեսեք, առաջին անգամը չէ եւ վաղուց է դիմում եւ բազմաթիվ այդպիսի դիմումներով մենք իմացանք, որ համանդրական դատարանը բավականին արագ իր հնարավորությունների սահմանում կատարել է քննություն եւ տվել է համապատասխան որոշումներ, ինչը նպաստել է, որպեսզի իշխանությունը կարողանա եւ վարկեր վերցնել եւ մի քանի այլ գործողություններ իրականացնել։ Դրա համար եմ ասում, ասեք մեկ օրինակ, որ համանդրական դատարանը խոչընդոտել է կամ խանգարել է Հայաստանի Հանրապետությունում բարեփոխում իրականացնելու համար։ Սուտ է, չկա այդպիսի բան։ Եվ դա ընդհանրապես օրակարգում էլ չէ այդ հարցը։ Օրակարգում կա մի հարց։ Նիկոլ Փաշինյանը ցանկանում է, որ համանդրական դատարանը ենթարկվի իրեն։ Լավ, դա հասկացանք, բայց այդ դեպքում ինչ է, նշեցիք, որ 300, հա, կետ 1 հոդվացի 300 հոդվացի տակ են համանդրական կարգի տապանում։ Այո, եւ պետք է հիմա խոսենք պաստորեն իշխանության յուրացումից։ Ճիշտ է, ձեր հարցի մեջ հիմնականում դա է յուրացում եւ համանդրական կարգի տապալում։ Այսինքն, եթե դու համանդրության առաջինից 5-րդ հոդվածներից գոնե մեկը փաստացիկ ասեսրել ես, իսկ մենք տեսնում ենք, որ հիմա իրավական պետության խնդիրը առնվազն կա, իշխանության ճյուղավորման խնդիրը առնվազն հիմա անօրինական ճանապարհով կասեցվել է, դա հենց ռեալ համանդրական կարգի տապալում է։ Իշխանության յուրացման մասով ինչ ենք տեսնում, իշխանությունը համանդրական դատարան չի ուղարկում համանդրության պարտադիր լինելու պայմաններում նախագիծը հանրանի համանդրության փոփոխության, չի ուղարկում, այդպիսով ինքն իրեն վերապահում է համանդրական դատարանի լիազորություն, այսինքն ինքն է որոշում փաստացի, որ այս նախագիծը համապատասխանում է համանդրությանը, դա որոշելու բացառիկ իրավացություն ունի միայն համանդրական դատարանը։ Եվ երբ որ դու վերցնում ես համանդրական դատարանի բացառիկ իրավասությունը եւ ինքդ ես դա իրականացնում, դու դրանով հյուրացնում ես, ուզուրպացնում ես իշխանությունը, տվյալ դեպքում համանդրական դատարանի հստակ լիազորությունը։ Լավ, ինչու են այդքան մարդիկ, պարոն Բաբան, 88 հոգի քվյարկել է կոպ։ Հիմա ինչու են այդ մարդիկ, նրանց մեջ կան եւ իրավաբաններ, եւ ՍԴՄ աշխատացիներ, եւ մի խոսքով տարբեր մասնակցության թեր մարդիկ, ինչու են նման գնում այդ Քայլին, եթե խոսքը վերաբերում է, ինչպես ասում եք, մեկ անձի իշխանությունն ամրապնդելու համար, այդ դեպքում իրենց հույսը ո՞րն է, վաղը Նիկոլ Փաշինյանը իրենց ինչից է փրկելու, ինչից է ազատելու, ինչ հաշվարկ ունեն հավերժ իշխանությունը լինելու։ Գիտեք, իրենցից ո՞ր մեկին պետք է Նիկոլ Փաշինյանը հետո պաշտպանի, ինչից պաշտպանի։ Մեկն է լինի Նիկոլ Փաշինյանին պաշտպանի եւ որևէ մեկը Նիկոլ Փաշինյանին ցավոք չի լինի պաշտպանելու, ինչի ցավոք, որովհետեւ ընդհանրապես բոլորին պաշտպաններ պետք են։ Ես կարող եմ ենթադրել, որ 88 падգամավորները առնվազն գոնե իրենք իրենց մեջ երևի թե գիտակցում են, որ իրենք չէին կարող լինել падգամավոր։ 1-2-ին իհարկե հանած։ Եվ միակ մարդը, որին իրենք իրենց կարծիքով շնորհակալ են, դա Նիկոլ Փաշինյանն է, որ իրենք այսօր դարձել են падգամավոր, բարձր աշխատավարձ են ստանում, բարձր հնարավորություններ ունեն, նրանցից ոմանք այս ընթացքում հյուրատներ են կառուցում, ընդ որում, որ նախկինում չունեին այդպիսի որևէ հնարավորություն, Գյումրիում օրինակ падգամավորներից մեկը պարզվում է հյուրատուն է կառուցում։ Պարտքեն, բայց չեն գիտակցում։ Քրեական հոդված են շալակում եւ չեն գիտակցում, որ շատ արագ կանգնելու են քրեական օրենսգրքի պատասխանատվության առաջ։ Իրենց ղեկավարի հետ միասին։ Այն լավ բան, ասիկեն իրենք նշում են, որ падգամավորը կաշկանդված չէ, մի խոսքով падգամավորը չի կարող ենթարկվել պատասխանատվության իր կայացած որոշման ելույթի քվեարկության համար։ Դա նույնն է, թե ասել, падգամավորը չի կարող ենթարկվել պատասխանատվության, եթե
օրինակ Հայաստանի Հանրապետության մեկ մարզ որոշի հանձնել Ադրբեջանի Հանրապետությանը։ Կարող է ենթարկվել եւ անձեռնմխելությունը, որը քննարկվում է, որևէ կերպ չի ազատում տվյալ պատգամավորներին իրենց կատարած հանցանքից։ Այդ հանցագործությունների համար նրանք ենթարկվելու են քրեական պատասխանատվության։ Բան, եթե չկա սահմանադրական դատարան, ճգնաժամը, ճգնաժամը որտեղ է, ինչ որ միտեղ, ինչ որ բան են չի, որովհետեւ մենք այսօր թողել ենք այս ծանր իրավիճակում քննարկում ենք ՍԲ հարցը։ Հիմա այդ ճգնաժամը ուզում եմ հասկանալ, կառավարությունում է, ազգային ճգնաժամը որտեղ է, Նիկոլ Փաշինյանի գլխում է, որովհետեւ նա ուզում է, որ ամբողջ իշխանությունը լինի իր գրպանը։ Ինչ անելու, լավ, դրես գրպանը, հետո։ Էկուց կորոնավիրուս զոհերի թիվն է քչանալու, էկուց ներդրում է գալու, էկուց ինչ անելու, լավ։ Իրան հետաքրքրում է կորոնավիրուսի զոհերի թիվը ընդհանրապես, որ հետաքրքրվեր չի ասի կորոնավիրուսը ում շունն է, որ մեր ծրագրերին խոչընդոտի։ Հասկանում ենք, չէ՞, ինչի մասին է խոսքը։ Այդ մարդը ուզում է, որ ինչ ուզի անի։ Այդ մարդը դե առանցնել անում, ինչ ուզում անի։ Չի կարող ամեն ինչ իմանել, քանի դեռ կա նորմալ սահմանադրական դատարան։ Ասում են ճգնաժամ, այդ իրենք ինչքան ասում են ճգնաժամ, սահմանադրական դատարան այդ ընթացքում նիստեր է իրականացնում, որոշումներ է ընդունում։ Իսկ իրենք ինչ-որ ճգնաժամ են հնարել, իրենց դրել են ճգնաժամի մեջ և փորձում են իրենց դրած ճգնաժամից դուրս գալ։ Ինչ գործ ունեք դատարանի հետ։ Դուք քաղաքական իշխանություն եք։ Դուք պետք է կաշկանդված լինեք դատարանի որոշումներով։ Դատարանը պետք է լինի զսպող շապիկ ձեզ համար։ Եվ դրանով դուք շատ ավելի լավ իշխանություն կարող եք դառնալ։ Մենք տեսնում ենք, չէ՞, Գագիկ Ծառուկյանի կալանքի հետ կապված գործը։ Բերեցին 87 պատգամավորի, ստիպեցին, քվեարկեցին, մեկ դատավոր ասաց, որ չի կարող կանոնը կիրառվել։ Դա ինչ անշնական, Պարոն Բաբայան, երբ որ ազգ պատգամավորները հիմնավորեցին, որ արժի զրկել անձեռնմխելիությունից եւ կալանել, բայց նման բան եղավ։ Պատգամավորները ընդհանրապես որոշում են թույլ տալ իրականացնել հետապնդում եւ թույլ տալ ձեռնարկել կալանավորման հետ կապված գործողություններ։ Բայց եթե հիշում եք, եթե չեմ սխալվում, Էդմոն Մարուկյանն ասում էր, չի ասում էր, կարող է հանգարց պարզվի, մենք տալիս ենք այդ թույլ տվությունը, բայց օրինակ դատավորը որոշի, որ չպիտի լինի կալան։ Դա խայտառակություն է, որովհետեւ դու իհարկե ազգային ժողովը քաղաքական մարմին է, բայց փաստորեն ինչ ես ասում, դու կարողացել ես 87 հոգու մեկը պարզապես այդ օրը ազգային ժողովում չէր, որտեղ առողջական խնդիր ուներ, թե ֆիզարձակորցում էր, չգիտեմ։ 87 հոգին, միթե այդ 87 հոգուց որևէ մեկի մոտ չառաջացավ հարց, որ կարող է բավարար չեն ապացույցները ներկայացված, իսկ ներկայացված ապացույցները ըստ էության գոյություն չունեին, ընդամենը կար դատախազի խոսք։ Դատախազն ասում էր, ունենք այսպիսի բան, ունենք այսպիսի մի թուղթ, այսպիսի ցուցմունք, ոնց կարող է 87-ից գոնե 1-2-ի մտքով չանցնել, որ այստեղ մի բան այնպես չէ։ Ընդ որում մեջները կան իրավաբաններ։ Ոնց կարող է չանցնել։ Մտքնով անցնելու իրավունք չունեն իրենք։ Իրենց հստակ հանձնարարը։ Դուք ռոբոտի տեղ դրեցիք այդ մարդկանց։ Ռոբոտը մի քիչ։ Չէ, մի քիչ։ Ռոբոտի մեջ գոնե ծրագիր կա։ Ոնց են խնդրում ռոբոտներից։ Շատ հստակ, որովհետև իրենք մասնակից են այս ամբողջ գործընթացին։ Հիմա տեսանք, չէ՞, հայտարարվեցին։ Տեսանք, չէ՞, մի դատավոր ասես 87 հոգի, դուք ինչ եք արել, ինչ չեք արել, ձեր գործն է, բայց այս մարդու նկատմամբ չի կարող իրականացվել կալանավորում։ Աբսուրդ։ Պարոն Բաբայան, բայց ասում ենք աբսուրդի իշխանություն, ինչ ենք ասում։ Աբսուրդի թատրոն։ Իրենք ասում են, մենք ժողովրդի կամքն ենք կատարում, պարոն Բաբայան, այն ինչ որ անում է, արվում է մեր երկրում, ամենը արվում է ժողովրդի անունից։ Ստացել են ժողովրդից քվե, մեզ արտոնել է Գագիկ Ծառուկյանն էլ կալանավորենք, Հրայր Թոմասյանն էլ հանենք, ՍԴ-ն էլ փոխենք, փուլային բանակցություն էլ վարենք Ադրբեջանի հետ, ժողովուրդը տվել է մեզ քվե, ինչ ուզեն կանենք։ Հիմա այդ ինչ ուզում անում ենքի պրոցեսն է արդեն։ Ժողովուրդը պատմությունը ցույց է տալիս, որ շատերին է տվել քվե, որոնց հետո այնպես է այդ նույն քվեով վռնդել, որ շատ երկար ժամանակ ամբողջ աշխարհը հիշում է նրանց։ Փիլտերը չուներ վստահություն կամ քվե չուներ ու մեր։ Շատ լավ, ժողովուրդը տվել է վստահել է, տվել է քվեարկել է, հա, 70%, ընդ որում էլի պետք է շեշտենք, որ հանրության 40%-ի 70%-ը, ըստ էության 35%-ի վստահություն են այսպես ասած վայելում, չենք վիճում, վիճարկում, տվել է, ունեք այդ 70%-ը։ Առաջին հարց, որքան է մնացել այդ 70%-ից, արդյոք գիտեք դուք իշխանություն, և արդյոք այս 70%-ը ձեզ լիազորել է թքած ունենալ սահմանադրության վրա, թքած ունենալ Հայաստանի Հանրապետության շահի վրա։ Վստահաբար ոչ։ Եվ հենց այս 70%-ի
բողոքի ձայնը լրացնելու համար է, հիմա դուք արտակարգ դրության մեջ եք պահում այս նույն ժողովրդին։ Իդեպ ասեմ, որ երբ որ ես քննադատում եմ արտակարգ դրությունը, սա ամենևին չի նշանակում, թե ես քննադատում եմ համավարակի դեմ պայքարը։ Ոչ, համավարակի դեմ պայքարը պետք է շատ ավելի արդյունավետ շարունակվի իրականացնել։ Պարզապես մեր օրենսդրությունը տալիս է հնարավորություն առանց արտակարգ դրության ռեժիմի իրականացնել այն ամբողջ գործընթացները, որ հիմա իրականացվում է։ Արտակարգ դրությունը ընդամենը ունի 3 տարբերություն։ Այդ 3-ն էլ քաղաքական են։ Արտակարգ դրության ժամանակ չեն կարող իրականացվել հավաքներ, չի կարող անվստահություն հայտնվել վարչապետին և չի կարող տեղի ունենալ հանրաքվե։ Այս 3-ն է միայն, որ տարբերվում է մեր ունեցած օրենսդրությունից արտակարգ իրավիճակներում քաղաքացիների պաշտպանության մասին մեր օրենսդրությունը, հա, տարբերությունը ընդհանրապես այս 3 քաղաքական խնդիրներն են։ Հանեք արտակարգ դրությունը և կտեսնեք 70%-ը ինչ կարծիք ունի ձեր մասին։ Այսինքն վաղ, երբ որ լուծեն ՍԴ հարցը, արտակարգ դրությունը ձեզ կհանեն, թեղելը կշարունակեն։ Ոչ, այս քանի դեռ կա այս համաճարակը, իրենք արտակարգ դրություն, իրենք օգտվելու են, չգիտեմ, այդ բառը ասեմ, թե չէ, ստորաբար օգտվելու են ասես համավարակից, կորոնավիրուսից, և շարունակելու են, քանի դեռ գոյություն ունի սա, պահել արտակարգ դրությունը։ Սա առնվազն կարող է 1 տարի, 2 տարի գոյություն ունենալ։ Իրենք այդ հույսով են, որ ինչքան կա կորոնավիրուսը, այդքան ժամանակ ով դուրս գա փողոց, վարչական ձերբակալում։ Բայց իրենք ասում են, ինքը, այսինքն Նիկոլ Փաշինյանն ասում է, որ որոշ ուժերի ձեր չի տալիս, որ իրավիճակը կայունանա, համավարակը չկանա, հիմա այդ որոշ ուժերը ովքեր են։ Չգիտեմ ինչ նկատի ունի, բայց միակ մարդը կամ միակ քաղաքական միավորը, որ ունի այդպիսի նպատակ, դա հենց ինքը Նիկոլ Փաշինյանն է։ Նրա բոլոր գործողությունները ցույց են տալիս, որ նա ամեն ինչ արեց, որ Հայաստանի Հանրապետությունում համավարակը հնարավորինս լայն տարածվի։ Ամեն ինչ արեց։ Ընդ որում մի քանի դեպքում չհաջողվեց իրեն, օրինակ արեց հանրահավաքներ, պարզվում է հանրահավաքների ժամանակ կորոնավիրուսը չի տարածվել, բախտը չբերեց, ինչի փոչակերտներով չբերեց, որովհետև այո, նա ամեն ինչ արեց, որպեսզի այս վարակը տարածվի։ Ասում էր ում շունն է, նախարարը իր առողջապահության ասում էր ընդհանրապես դիմակները բանի պետք չեն։ Ասում դիմակ չկար, դրա համար էինք ասում։ Դե դա առավել քան անհետ-հետ պատասխան է, կամ առավել քան հակապետական պատասխան է, որ կարելի է բերել։ Թող այն ժամանակ էլ ասեին, ինչ որ կտորով փակեք ձեր բերանը։ Ասում են մենք այն ժամանակ չգիտենք, այդ ինչի բոլորը գիտեին, դուք չգիտեիք։ Եթե չմոռանանք, որ առնվազն 2 ամիս մեր մոտ ուշ հասավ կորոնավիրուսի այս բան, հա, վարակ պիկը։ Եվ առնվազն 2 ամիս դուք հնարավորություն ունեիք ուսումնասիրելու բազմաթիվ այլ երկրներում, ինչպես են պայքարում և ինչ ճանապարհներ են ընտրում կորոնավիրուսի դեմ պայքարի գործում, հարցում։ Եվ սա լավ հնարավորություն էր։ Ոչ միայն չօգտվեցին, այլ բազմաթիվ հաջողված պետությունների գործելաոճից լրիվ հակառակ բաներն արեց։ Պարոն Բաբան, տեսեք, բազմաթիվ հաջողված երկրներ մեզ առաջարկում են օգնություն։ Վրաստանը առաջարկում էր օգնություն։ 3 Հայաստան եկել Ռուսաստանից օգնություն, բժիշկներ, սարքավորումներ եւ այլն, Սլովակիան օգնություն էր տրամադրում։ Հիմա մարդիկ տեսնում են, որ մենք չենք հաղթահարում, օգնություն են արբերում, բայց գալիս են Հայաստան, տեսնում են, որ չէ, մենք զբաղված ենք ՍԴ փոխելով։ Հիմա որքանով է լուրջ այս գործընթացը, երբ որ միջազգային լավ կապեր կան։ Սրանել, երբ որ գումարում ենք Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը, թե բազմաթիվ զարգացած երկրներից մենք ավելի լավ ենք պայքարում, պատկերը շատ ավելի խայտառակ է լինում։ Մենք այսօր 1 միլիոն բնակչության հաշվով, զոհերի թվով, կվարակվածների թվով առաջին դիրքերում ենք, խայտառակ վիճակում ենք։ Եվ այդ մարդը իրեն իրավունք է վերապահում ստելու, ասելու, որ մենք բազմաթիվ զարգացած երկրներից ավելի լավ ենք պայքարում։ Մեզ մատով են ցույց տալիս, թե ոնց ենք պայքարում։ Մեզ մատով ցույց են տալիս, բայց մենք գիտենք, թե ինչի համար են մեզ մատով ցույց տալիս։ Ինչի համար։ Ցույց են տալիս, որ այսպիսի իշխանություն չի կարող ընդհանրապես գոյություն ունենալ։ Այդ դրանում են ցույց տալիս։ Պարոն Բաբան, խորհրդարանական ընդդիմությունը արդյոք իրենց քայլերը, գործողությունները դուք համարում եք այս պահին նորմալ, երբ որ կարծես, այսինքն միայն բոյկոտ, հետո միայն ելույթներ, որ ոչինչի չի բերում ու վերջո չի հանգեցնում, արդյոք օգտակար է խորհրդարանական նման ընդդիմությունը։ Եթե արդյունքի չի բերում, բնականաբար կա խնդիր։ Մենք բազմաթիվ գործերով, խնդիրներով, այո, տեսել ենք, որ խորհրդարանական ընդդիմությունը գոնե ներսում ինքնի ընդամենը 2 քաղաքական ուժ են։ Եվ այդ 2 քաղաքական ուժի մեջ շատ կարևորագույն
շատ կարևոր հարցերով չեն կարողանում միավորվել։ Օրինակ, մեր կուսակցության ղեկավարի կողմից կոչ հնչվեց, որ ստեղծեք քննիչ հանձնաժողով եւ ստուգեք, թե արդյոք այս կառավարությունը իրականացրել է նորմալ գործողություններ։ Չեն անում։ Եվ բազմաթիվ այդպիսի հարցեր կան։ Հիմա ընդունեցին սահմանադրության փոփոխություններ։ Անդիմությունը կարող է այս փոփոխությունները ստուգման ներկայացնել սահմանադրական դատարանում։ Եթե չանի այս գործողությունը, ինքը ավտոմատ կդառնա մասնակից այս ամբողջ փոփոխության, այս ամբողջ process-ների problem-ներին, առնվազն լրությամբ կսատարի այն process-ները, որը հիմա իրականացվում է։ Իսկ այդ process-ները, ինչպես ասեցինք, հանցավոր են եւ շատ վտանգավոր։ Բայց այնց առաջ էլ մի քանի անգամ դիմելու հնարավորություն եղել չեն դիմել։ Դե, դա եմ ասում։ Բայց ինչու չեն դիմել։ Պաճառ ես չեմ կարող պաճառ հասկանալ, որտեղ իրենց չի վերաբերում դրա համար։ Չգիտեմ, անկեղծ ասած, շատ տարբեր կարող են լինել պատճառները, հույս ունեմ, որ մի օր իրենք ազնիվ կխոսեն այդ մասին։ Բաց տեքստով կասեն դրա մասին։ Պարոն Բաբան, ազգային ժողովի աշխատակազմի ղեկավարի տեղակալն եք։ Այս դուք հիշում եք օրենք, որը օրենք, որոշում, որը նման ինչ-որ խնդրահարույց բաներ ունենալ ու, այսպես ասեմ, իշխանությունը բանի տեղ չդնել մյուսներին, կամ դուք հիշում եք նման թույլ խորհրդանական ընդդիմություն, կամ նման ապաշնոր իշխանություն։ Գիտեք, աշխատակազմի ղեկավարի տեղակալի եւ ընդհանրապես աշխատակազմում աշխատողների գործունեությունը ապակհաղաքական է եւ ըստ էության օրենսդիր գործունեության հետ քիչ առնչություն ունի։ Դա կարևոր չի։ Կարևոր այն առումով, որ դու չես էլ այնքան ունես լիազորություններ ու պարտականություններ, որ այդ ընթացքում չես էլ հասցնում խորանալ, թե ինչ քաղաքականություն է իրականացվում, թե ընդդիմությունն ինչքանով է լավը կամ վատը, բայց ակնհայտ է, որ երբևէ Հայաստանի Հանրապետության որևէ խորհրդարան այսպիսի ծավալի ապօրինություններ երբևէ թույլ չի տվել։ Եվ ընդհանրապես Հայաստանի Հանրապետության որևէ իշխանություն այսպիսի այլանդակ չափերի հասնող ապօրինություններ ու հանցագործություններ թույլ չի տվել։ Պարոն Բաբան, հայրենիք կուսակցությունը, որի անդամ եք, դուք խորհրդի անդամ, հանդես է գալիս սահմանադրական կարգի վերականգնման կոմիտե ձևավորելու նախաձեռնությամբ եւ այդ նպատակով սկսում է հրատապ խորհրդակցություններ պետության ապագայով մտահոգ բոլոր հասարակական քաղաքական ուժերի հետ, կուսակցության ղեկավարն է հայտարարություն տարածել, ինչ է սա ենթադրում։ Եկ սա ենթադրում է, որ այն ամենը, ինչ ես քիչ առաջ նկարագրում եւ պատմում էի, սահմանադրական կարգի տապալում, հանցագործություններ, այս ամենը կանխելու համար պետք են գործուն քայլեր, որը մենք նախաձեռնել ենք։ Որը մենք սկսում ենք կոնսուլտացիաները եւ դրանց արդյունքների մասին ընթացքում կլինի անհրաժեշտ տեղեկություն։ Օրինակ ո՞նց է վերականգնելու սահմանադրական կարգի վերականգնման կոմիտե։ Հանդեսեք, հաշվի առնելով, որ հայտարարությունը շատ թարմ է եւ արվել է կուսակցության նախագահի կողմից, ես չեմ ուզի հատկապես եւ որ պետք է լինի քննարկումներ, ես չեմ ուզի հիմա սցենարներ ներկարագրել, կամ բազմաթիվ սցենարներ, որոնք քննարկումների արդյունքում կընտրվեն դրանցից լավագույնը եւ կիրականացվի։ Հիմա չեմ ուզի ուղղակի կանխակալ որոշակի այսպես սցենարներ ես ինքս մատնանշեմ։ Նաև մի բան եմ ուզում հարցնել, պարոն Վանեցյան հրապարակած հայտարարության մեջ ազգային ժողովին կոչ էր անում չկատարել անհավասարակշիռ մարդու ապօրինի հրահանգները, այս անհավասարակշիռ մարդը ինձ հատկապես հետաքրքրեց, բնորոշումա թե ինչ որ բան գիտի։ Ես չեմ կարող ասել ինչ գիտի, ինչ չգիտի, բայց ես կարող եմ ասել, որ այդ մարդուն 2 տարուց ավելի հետևում ենք եւ ապացուցված է գոնե ինձ համար, որ նա իսկապես անհավասարակշիռ է։ Ելույթները հիշեք։ Որ ինչպես կարող է պետության գործադիր իշխանության ղեկավարը այդպիսի ելույթներ ունենալ։ Դա խոսում է մարդու անհավասարակշռված լինելու մասին։ Որտեղ եք տեսել այդպիսի բան աշխարհում։ Որտեղ եք տեսել այդպիսի բառապաշար իշխանության այլ թևերի կամ ավելի վատ ընդդիմության նկատմամբ։ Տեսել եք այդպիսի բառապաշար։ Ես չգիտեմ։ Պարոն Բաբայան, եւ ուզում եմ խոսենք նաեւ ելքի մասին, արդյոք արդեն այս փակուղից դուրս գալու ելքը որն է, կան բազմաթիվ ընդդիմադիրներ, կա արդեն բնորոշումը տեղին է անկարող իշխանություն, կա հիասթափված ժողովուրդ, որ արդեն բոլորից հիասթափվում կարծես թե, եւ ի վերջո որն է, երբ որ ընդդիմությունը խորթանում բան չի գտնում, փողոցային պայքարն է մնում։
երբ որ իշխանությունը ընդհանրապես բանի տեղ չի դնում մարդկանց, ընդդիմադիրներին եւ այլն, ուրեմն նշանակում է, որ պետք է, չգիտեմ, ինչի դիմել, ինչ քայլեր պետք է անել, իրավիճակից ոնց պետք է դուրս գալ։ Նախ ասեմ, որ այս պահին մեր օրակարգում է անցնցում իշխանապահության հարցը։ Սա ենթադրում է, որ չնայած որ իշխանությունը ցնցումներով է կառավարում, սա ենթադրում է, որ բոլոր փոփոխությունները կառավարության, այսինքն ամբողջ կառավարության փոփոխությունը պետք է լինի առանց ցնցումների, ինչ մենք տեսել ենք օրինակ 18 թվականին։ Կամ դրանից ավելի մարտի 1-ի ժամանակ ենք ինչ-որ բաներ տեսել։ Սրանում մեծ մասնակցություն ճապաբաժին ունի մասնակցության գործող քաղաքական իշխանությունը եւ մասնավորապես ազգային ժողովի մեծամասնությունը։ Ծրագիրը պարզ է, պետք է ձևավորվի ժամանակավոր կառավարություն, որը մեզ կհանի այս վիճակից, միաժամանակ քաղաքական բոլոր ուժերին եւ պետությանը կպատրաստի նոր ընտրությունների եւ հատկապես արտահերթ խորհրդարանական ընտրությունների եւ կիրականանան նոր ընտրություններ։ Սա այն ճանապարհն է անցնում, որին հասնելու համար նաեւ պետք է լինի քաղաքական իշխանության եւ հատկապես խորհրդարանի մեծամասնության մասնակցությունը այս գործընթացին։ Կգիտակցեն արդյոք, որ կա դրա անհրաժեշտությունը, եւ դրանով միայն կնպաստեն Հայաստանի Հանրապետության զարգացմանը, շատ ավելի լավ։ Բայց մենք նաեւ հասկանում ենք, որ ինչքան էլ ուզում ես դու անցնցում առաջարկներ կամ անցնցում տարբերակներ ներկայացրու, եթե գործ ունես դիմացինի հետ, որը չի հասկանում ոչինչ, ես անձամբ ինքս իմ անձնական կարծիքով համոզված եմ, որ ցնցումներն անխուսափելի կլինեն, որովհետև դու չես կարող ուղղակի հանդուրժել թույլ տալ պետությունը տանեն կործանման կործնելու ճանապարով, իսկ ինչը հիմա անում են, մենք տեսնում ենք։ Օրինակ որ նշում եք, որ չէ, 2 տարի մարդուց տվել, որ դա պահվածքան հավասարակշիռը, մենք 10-12 տարի վաղեմության դեպքեր ունենք, երբ որ մարդն ասում է, չգիտեմ, մենք մեր առաջին ռազմավարը ստեղ բարիկադ սարքեք, այնտեղ բարիկադ սարքեք, հիմա դու որքանով եք համոզված, որ օրինակ Նիկոլ Փաշինյանը անցնցում իշխանությունը օրինակ տալու է, թեկուզ իրա թիմը լսել է կամ իրա թիմը ընդհանրապես կարողանալու է համոզել իրեն։ Ես կարծում եմ կամ հույս ունեմ, որ այդ հարցը չի որոշելու Նիկոլ Փաշինյանը, այլ որոշելու է քաղաքական այն թիմը, որը կրակն է ընկել նույն Նիկոլ Փաշինյանի ձեռքը, որ այսօր հանգիստ մի մարդուպես տապալեց համանդրական կարգը, վաղը պետք է ասի գնա, դրա համար էլ ասում են, որ կրակն է ընկել ձեռքը, ինչ որ փուլում, այո, ես հույս ունեմ կամ հավատում եմ, որ այդ նույն իշխանությունը կամ այդ նույն իշխանության մեջ ընդգրկված անձինք ի վերջո կգիտակցեն, որ չանելով այդ գործողությունը, նրանք ուղղակի կատարում են շատ ծանր ապապետական հանցագործություն։ Ասում են, չէ, պատերազմի ժամանակ, հիշում եք, այդ կորոնավիրուսը համեմատում էին պատերազմի հետ, մենք էլ ասում էինք, որ պատերազմի ժամանակ, երբ հրամանատարական կազմը անկարող է, ապա այդ պատերազմը դու ի սկզբանե պարտվել ես, հետև իսկ այն հրամանատարական կազմը, որ գիտի, որ ինքը անկարող է, ես կարծում եմ, որ այս կազմը, եթե ոչ Նիկոլ Փաշինյանը, ապա նրա շուրջ կամ ազգային ժողովի իմ քայլականների մեծամասնությունը գոնե տեսնում է, որ այո, անկարող են, եւ եթե դու չես հանձնում, չես թողնում, որ պետությունը կարողանա զարգանա եւ հաղթի պատերազմում, մասնարարպես չես հեռանում, ապա հենց դու ես ազգի թշնամին, հենց դու ես պետական դավաճանը։ Առաջին նախագահն ասում է, համախմբեք շուրջը թող բանանի։ Ում շուրջ համախմբեք։ Նիկոլի։ Նիկոլի շուրջ ինչպես համախմբենք, երբ Նիկոլին ասում էինք Նիկոլ փակի սահմանը, Նիկոլն ասում էր կորոնավիրուսը ում շուննա, որ մեզ խանգարի։ Հետո Արսենը Թորոսյան ասում է, գիտեք, որոշ գործողություններ գուցե ուշացրել ենք, դրա համար ներողություն ենք խնդրում։ Ինչ չէ ներողություն։ Ումից եք ներողություն խնդրում։ Զոհերի հարազատներից։ Ինչպես էս մարդկանց օգնես։ Բազմաթիվ գործողություններ իրականացնելու համար եւ ընդդիմությունը, եւ քաղաքացիական հասարակությունը, եւ մասնագետները անդադար ասում էին, արեք, արեք, ոչ, այս կառավարությունը եւ մասնարարպես Նիկոլ Փաշինյանը վստահ է, որ ինքն ամենախելոքն է, ամենակարողն է, եւ դրա համար էլ մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվում։ Պարոն Պապան, մասնագիտորեն կարող եք ասել, նա կորոնավիրուսից մահերի պատասխանատվության տակ իշխանությունը, թե չէ, թե վիրուսերը մեռան, այդ մարդիկ մահացան։ Պետությունը պարտավորություն ունի ապահովելու մարդկանց կյանքը։ Եվ այս դեպքում ակնհայտ է դառնում, որ միայն թե կուզային հայտարարությունը, որ Փաշինյան Նիկոլն ասում է, թե հիվանդանոց չհասցնելու պատճառով մահացել են 2 անձ, սա խոսում է պետության պարտականություն, պետության կողմից իր պարտականությունը չկատարելու մասին։ Էլ չեմ ասում, որ մահերի, կոնկրետ այդ մահերի դեպքերով չի իրականացվում քննություն։
Առավել եւս որ արգելված է իրականացնել դիահերձում։ Իսկ ինչպես եք կարողանալու քննել այդ մարդը իսկապես կորոնավիրուսից մահացավ։ Երբ վարակվեց։ Դες չեն քննելու։ Դե եթե չեն քննի, իսկ պարտավոր են ուղղակի քննել, որովհետեւ անձի կյանքի պաշտպանությունը չի սահմանափակվում միայն նրան մահից պաշտպանելով։ Սահմանափակում են դրա մեջ է մտնում նաև նրա մահվան հանգամանքների բացահայտումը, քննումը եւ համապատասխան անհրաժեշտության դեպքում պատասխանատվության կիրառումը։ Ինչի արվում այդ գործողությունները։ Ես չեմ ասում, որ իշխանության անգործության հետևանքով է զոհերի մահացածների թիվը ավելանում։ Այս մարդիկ ի վերջո ուզելու են վնասների վերականգնում, վնասների հատուցում։ Եվ սա մնալու է պետության ուսերին։ Առանց այն էլ հիմա մենք պետության բյուջեում ունենք լուրջ խնդիրներ, եւ մենք տեսնում ենք ինչ է կատարվում։ Անդադար դրա համավակությամբ, այսպես ասած, տարբեր տուգանքների սահմանելով, ոստիկանը քայլում է դիմակով կինը մոտենում, ասում է անձնագիր ցույց տու, ինչի համար։ Անձնագրի պարտադիրության նպատակը ըստ տրամաբանության առողջ պետք է լինի այն, ինչի ենք ստիպում ունենալ, հա, անձնագիր, որ ստիպված չլինի ոստիկանը բերման ենթարկել ոստիկան կամ տանել ոստիկանություն, որպեսզի անձը ճշտի։ Իսկ ինքը չգիտեն ինչ են անում։ Ինքը չգիտի, ինքը ամեն ինչ անում են, որ հնարավորինս կարողանան մարդկանց գրպանները մտնել։ Տուգանքի մատերիալը կակաց։ Տուգանքի մատերիալը գույքահարկը բարձրացնելու արդյունքում կամ հետևանքով փող բերելու մատերիալն է։ Պարոն Բաբան, այսինքն ամեն ինչ արվում է, որ քաղաքացին դուրս գա փողոց, որ հիասթափվի։ Այդպես է ստացվում, բայց կարծես այդպես է։ Բայց չեմ կարծում, թե գիտակցաբար են այդպես անում։ Այլ բան չեն կարողանել։ Այս քաղաքացին գիտակցում է գոնե։ Քաղաքացին արդեն դուրս է գալիս փողոց, որին ճնշում են ոստիկանական ուժերով։ Կենտրոնական բանկի դիմաց վերջերս բողոքի ակցիա էր իրականացվում վարկային կազմակերպությունների հետ կապված։ Կառավարության դիմաց բազմաթիվ այդպիսի բողոքի ակցիաներ են լինում։ Ազգային ժողովի դիմաց իրավապաշտպանների կողմից ակցիաներ եղավ։ Բազմաթիվ են այդպիսի օրինակները։ Քանի կա արտակարգ դրությունը, ոստիկանական ուժերը կարող են բերման ենթարկել։ Բայց եթե արտակարգ դրությունը վերածրես, պատկերացնում ես ինչ կլինի։ Ես ավելին ասեմ, արտակարգ դրության գոյությունը արդեն իրավական չէ, լեգալ չէ, եւ չեմ բացառում, որ ինչ որ փուլում ընդհանրապես հանրությունը հաշվի էլ չառնի, որ կա արտակարգ դրություն։ Միշտ ասեմ, որ եթե չլինի արտակարգ դրությունը, այդպիսով չխախտվի անձի հավաք իրականացնելու, քաղաքական բողոք ներկայացնելու իրավունքը, կարելի է շատ լավ կանոններով, սոցիալական հեռավորությունը պահպանելով, դիմակները կրելով իրականացնել քաղաքական ակցիաներ, բողոքի ակցիաներ։ Իսկ ինչ են անում իրենք։ Իրենք գալիս են բոլորին հավաքում են իրար հետ միտեղ, իրար գլուխ, ոստիկաններին բերում են քիփ-քիփ կանգնացնում են, ամեն ինչ անում են նորից, որ այս վարակը տարածվի։ Վրաստանում վերջերս տեղի ունեցավ բողոքի ակցիա։ Տեսանյութերը կան։ Փողոցում մարդիկ նշանը կլոր, այսպես նշաններ էին արել իրարից 1.5-2 մետր հեռավորության վրա, կանգնել էին եւ դիմակներով իրենց բողոքի ձայնն էին բարձրացնում։ Ում էին խանգարում, որովե մեկը նրանց բերման չի ենթարկեց։ Այնտեղ էլ կա, գիտեք, այս նույն կորոնավիրուսը կա։ Այնտեղ են պայքարում սրա դեմ, ընդ որում շատ հաջողված են պայքարում։ Շնորհակալ եմ հարցազրույցի համար։ Շնորհակալ եմ։